արևի ջերմացնող շողերի ու բերի հողի միախառնում, որից ծնունդ է առնում ծորենի յուրականչյուր հասկը։ Ալյուր Նալբանդյան պատրաստված է բացառապես բարձրորակ ծորենի հատընտիր սերմերից, առանց որևէ սննդային հավելումների։ Մենք ստանում ենք սննդարար ալյուր, որն ապացուցված է արտադրանքի յուրահատուկ համով և բուրումնավետ հոտով։ Ալյուր Նալբանդյան արտադրված է Հայաստանում։ Ջերմուկի հեքիաթային բնության մեջ է երկար փնտրված առողջությունն ու երիտասարդությունը։ Ջերմուկի Մոսկվա առողջարանային համալիր։ Բարձրակարգ սպասարկում, 3 անգամյա համեղ և առողջարար սննդացանք, խաղասրա, 1-2-3 սենյականոց, դելյուքս և լյուքս դասի շքեղ համարներ, նաև նորապսակների համար։ Հանգիստ կարող եք համատեղել բուժիչ լոգանքներով, ծնցուղներով ու տարբեր լվացումներով, ինչպես նաև ֆիզիոթերապիա, բուժական մերսումներ, գալոթերապիա և առողջության պահպանման ուղված տարատեսակ այլ պրոցեդուրաներ, և այս ամենը բավական մատչելի գներով։ Ջերմուկի Մոսկվա առողջարանային համալիր, երբ հանգիստն ու առողջությունը միավորվում են։ Այնինչ վրիպում է շատերի աչքից հայտնվում է անցուդարձի խոշորացույցի տակ, ողջույն, ես Արեգ Գրիգն եմ, կենտրոնի եթերում հուլիսի 11-ի անցուդարձն է։ Հենց հաղորդման սկզբում մեկ ոգեշունչ լուր հատուկ կենսաթոշակառուների համար։ Երկար ջանքերից հետո շուրջ 25 միլիարդ դրամ անհրաժեշտ կլինի 2020 թվականից կենսաթոշակների բարձրացման համար։ Լրագրողների ճեպազրույցում ասել է ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը։ Հիշեցնե, որ կառավարությունը հաստատել է միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, համաձայն որի 2020 թվականի հունվարի 1-ից Հայաստանում 10%-ով կբարձրանա կենսաթոշակները։ Կարդում ենք այսօր ԵՄ-ում։ Թե ինչպիսի չափ վերածիչ ֆինանսական միջոցների կարիք կառաջանա, դա կախված կլինի արդեն ընդունվող օրենքից, երբ որ օրենքը վերջնական տեսքի կբերվի և կգնահատվի, թե ում վրա կտարածվի, ինչ չափով կտարածվի, դրանից բխող արդեն գնահատականը ֆինանսական կտրվի։ Օրվա կարևորագույն իրադարձություններին կրկին կանդրադառնանք թողարկման երկրորդ հատվածում, իսկ մինչ այդ առաջարկում է միասին աչքի անցկացնենք հուլիսի 11-ի մամուլը։ Կողմնորոշվեցին Նորմալմինը կղեկավարի Սասուն Խաչատրյանը։ Ժողովուրդ թերթը գրել է։ Ինչպես հայտնի է, առաջիկայում ստեղծվելու է հակակոռուպցիոն կոմիտե, որը փոխարինելու է հատուկ քնչական ծառայությանը և լինելու է միասնական նախաքննական մարմին։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացրել է, որ ի սկզբանե իշխանությունները միտված են եղել այս կառույցին միավորել նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը փոխարինելու է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովին։ Սակայն քննարկումների արդյունքում եզրակացության են եկել, որ այդ կառույցներն ունեն տարբեր գործառույթներ և չպետք է խառնել դրանք։ Ընդ որում նոր ստեղծվելիք մարմնի ղեկավարի հարցում իշխանությունները կարծես թե վերջնականապես կողմնորոշվել են։ Ինչպես հայտնի է, ի սկզբանե ասվում էր, թե հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը չի լինի կոմիտեի ղեկավար, սակայն ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է, որ քննարկումների արդյունքում ընտրությունը կանգ է առել հենց նրա վրա։ Ներիշխանական երկատվածություն, ոչ Փաշինյանական թևը բացահայտ քայլ արեց, փաստ թերթը գրել է։ Նախորդին ազգային ժողովի արտահեր նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկման դրվեց, այնուհետև նաև քվեարկությամբ վավերացվեց Միեդում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչի մասին հարցը և կից ներկայացված օրենքների փաթեթը։ Այս օրինագիծը խորհրդարաններ ներկայացրել իմ քայլը դաշինքը, սակայն երկրորդ ընթերցման քննարկումն ավելի բուրն անցավ, քան առաջինը։ Բանն այն է, որ իշխանության խմբակցության այսպես կոչված ոչ Փաշինյանական թևի ներկայացուցիչները այս փաթեթի հետ կապված վերապահումներ ունեին և բացահայտ կերպով դրանք ներկայացրեցին նիստերի դահլիճում։ Ավելին, դեմ քվեարկեցին։ Այս հանգամանքն առաջացրեց Էդմոն Մարուկյանի տարակուսանքը, ով զարմացած հայտարարեց. «Հիմի այս օրինագիծը ձերն է, թե ձերը չի»։ Իսկ Նայիր Զորաբյանի բնորոշմամբ որոշ իմ քայլական падգամավորների ու պաշտոնյաների անհիմն ու անբովանդակ ելույթները հիշեցնում են մանկական երաժշտական երալաշ հաղորդումը։ Այս ամենը մեկ անգամ ևս հաստատում է շրջանառու խոսակցությունները, որ ինչքան էլ իշխանությունները խոսում են միասնական թիմ լինելու մասին, միևնույն է, առկա են ներիշխանական երկատվածություն ու խորքային տարաձայնություններ։ Տերորի է ենթարկվում։ Ինչ կասկածներ ունի Զորաբ Նացականյանը։ Ժամանակ թերթը գրել է։ Արտաքին գործերի նախարար Զորաբ Նացականյանը տերորի է ենթարկում համակարգը։ Նացականյանը իր ենթականներին արգելել է որևէ ակտիվություն դրսևորել սոցիալական ցանցերում և ընդհանրապես պահանջել է զերծ մնալ հրապարակային ակտիվության ցանկացած դրսևորումից։ Նացականյանի ուշադրության կենտրոնում են հատկապես իր տարիքային խմբի ներկայացուցիչները, որոնց Զորաբյանը կասկածում է իր պաշտոնի վրա աչք ունենալու մեջ։ Համակարգի ներկայացուցիչները մտավախություն ունեն, որ վհուկների որսը կարող է ավելի արմատական դրսևորումներ ստանալ։ Շառնակում ենք թողարկումը։ ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը կառավարության այսօրվա նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանին դիմել է, խոսելով 3 հանրապետությունում էլեկտրաէներգիայի լայնամասշտաբ խափանումների մասին և զեկուցել, թե ինչ է արվել։
մեր կողմից, իմ կողմից հանձնարարություն է տրվել, որպիսի իր նյութեր նախապատրաստվեն երեկվա էլեկտրոէներգիայի տատանումների հետ կապված եւ անջատումների հետ կապված, որպիսի հստակ պարզվի պատճառները էլեկտրոէներգիայի այդ էներգետիկ համակարգի խափանման պատճառները, չնայած նախնական տվյալները կան, բայց ես կարծում եմ, որ պետք է խորուստ ունասիրություն իրականացվի, հետաքննություն իրականացվի և գնահատական տրվի, թե միտում եղել է, չի եղել, կան մեղավորներ, ցուցաբերվել է անգործություն, թե ոչ, արդյունքների մասին կզեկուցեմ։ Սևանի կանաչապատման գործընթացները զգալի նվազել են։ Ջրի բարձրությունն էլ անցյալ տարվա համեմատ 1 սանտիմետրով ավելի է։ Ջրաբաստողման և ջրահեռացման հետ կապված 25 միլիոն խորանարդ մետր քիչ է վերցվել, քան անցյալ տարի այս օրը։ Այս մասին այսօր հայտնել է շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանն ու հավելել՝ Սևանի տարածքների լրացուցիչ մաքրման համար հայտ է ներկայացվել կառավարություն։ Տարբեր տարիներին տարբեր պայմանագրերով, որ մաքրում պետք էր իրականացվեր, նույնիսկ այս ստուգման հաստատիղներով հստակեցված է ըստ մասնաճյուղերի, նա կարող է 1-2-ը նույնիսկ կարդալ Պարթենիսի մասնաճյուղում 30%-ով աշխատանքներ կատարվել, բայց կոճղերը չեն հեռացվել, ամբողջը ջրի մեջ է մնացել, կամ Արտանիշի մասնաճյուղում զգալի տարածքներ էլի ամբողջով ջրի մեջ է մնացել։ Այս կպետությունը գումարներ վճարել է տարբեր տարիների համար այս մաքրումներ իրականացնելու, սակայն մի դեպքում ուղղակի կտրվել է փայտանյութը, հանվել է և կոճղերը, մնացածը մնացել է ջրի մեջ, իսկ մնացած դեպքերում այն ինչը, որ պետական կարող է լինել, շատ դեպքերում վերցվել են, մնացածը չեն արել։ Սիգի վաճառքի հարցում կան իրավական սողանցքներ, որոնք պետք է վերացնել։ Այս մասին այսօր մամուլի ասուլիսում ասել է Հայաստանի շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը։ Նրա խոսքով դա կապված է այն բանի հետ, որ մի կողմից կա Սիգի որսի արգելք, մյուս կողմից չկա վաճառքի արգելք։ Այս հարցով մենք համագործակցում ենք Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի հետ, որպեսզի հասկանանք շուկայի իրավիճակը, ասել է նախարարը, կարդում ենք NewsAM-ում։ Գրիգորյանը նկատել է, որ այդ ոլորտում կան լրացուցիչ հարցեր, որոնք պատրաստվում է բարձրացնել։ Օրինակ, պետությունը նախկինում հատկացնում էր 9 միլիարդ դրամ, որպեսզի ապահովի իշխանի ավելացումը 55,000 տոննայով, բայց անհրաժեշտ արդյունքներ չկան։ Այս ամբողջ տեղեկատվությունը հանձնվել է անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Գրիգորյանին, ասել է նախարարը, ավելացնելով, որ այսօր կա Սիգի 3,000 տոննայի պաշար։ Վարչապետի ասածը տեղը չեն վերել, եղևնիների սպանդ Գեղարքունիքում, քոքից կտրել են 40 տարվա եղևնիներ, կարդում ենք Շամշյան քոմում, մնում է իրավապահները պարզեն, ով կամ ովքեր են բնության նկատմամբ վանդալիզմի հեղինակները, ովքեր են պատասխանատուները և ամենակարևորը, ինչ հանգամանքներում են արել իրենց այդ սև գործը։ Մինչ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստերի ժամանակ հաճախակի բարձրաձայնում է, որ պետք է խստագույնս դատապարտվի այն անձը կամ անձինք, ովքեր ոտնձգություն կկատարեն բնության նկատմամբ, Գեղարքունիքի մարզում կարծես տեղը չեն բերում վարչապետի հանձնարարությունների կատարումը։ Ինչպես Գեղարքունիքի մարզից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, օրեր առաջ Զոլաքար գյուղի վարչական տարածքում գտնվող Վարդենիկ տեղամասում անհայտ անձը կամ անձինք մի իսկական վանդալիզմ են իրականացրել բնության նկատմամբ։ Բնության վամպիրները քոքից կտրել են մոտ 40 տարվա 15-ից 17 մետր բարձրությամբ 7-ից ավելի հսկայական առողջ եղևնիներ ու հիմա նշված վայրում թափված են եղևնիներից մնացած ճյուղերը, իսկ առողջ բները ճիվաղը կամ ճիվաղները իրենց հետ տարել են։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով նշված հատվածը պատկանում է Սևան ազգային պարկին ու հետևաբար այս հատվածը պետք է ունենա նաև հսկող տեսուչներ։ Եվ վերջում, Նիկոլ Փաշինյանի հայտարարած 51,000 աշխատատեղերի ստեղծման առասպելը ազգային վիճակագրական ծառայության վերջին տվյալների շնորհիվ համալրեց թռիչկաձև զարգացման, կախարդական փայտիկի և տնտեսական հեղափոխության առասպելաբանության շարքը։ Հենարանում կարդում ենք, վիճակագրական կոմիտեն այդպես էլ չկարողացավ դուրս գալ վարչապետի հրապարակած 51,000 աշխատատեղերի մասին միֆի տակից, 51,000 թիվը ոչ մի կերպ չփաստարկվեց, կոնկրետ որ ոլորտներում որքան աշխատատեղ է դուրս բերվել ստվերից։ Հետևաբար 51,000-ը ոչ այլ ինչ էր, քան օթից բերված ցուցանիշ, նախատեսված այն զանգվածի համար, որոնք առանձնապես չեն հասկանում թվային ցուցանիշներից և ժողովրդի վարչապետի խոսքին հավատում են անվերապահորեն։
Այսպես, աշխատուժի վերաբերյալ Վիճկոմի հետազոտության համաձայն, եթե անցյալ տարվա առաջին երամսյակում Հայաստանում գործազուրկ էր 237 000 մարդ, ապա այս տարվա առաջին երամսյակում 253 000 մարդ։ Այսինքն Հայաստանում գործազուրկներն ավելացել են 6.7% կամ 16 000-ով։ Համապատասխանաբար բարձրացել է գործազրկության մակարդակն ընդհանուր աշխատուժի թվականակի մեջ, անցյալ տարվա առաջին երամսյակի 21% փոխարեն, այս տարվա առաջին երամսյակում այն կազմել է 21.9%։ Արդյունքում 2019 թվականի ապրիլ և մայիս ամիսներին ավելացել է նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության միջոցով աշխատանք փնտրողների թիվը 0.5%-ով գրել է Հենարանը։ Ահա այսպիսին էր հուլիսի 11-ի անցուդարձը։ Դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ձեզ մաղթում եմ խաղաղ և անվրդով գիշեր։ Ես Արեգ Գրիգն եմ։